Տեսչական մարմինը ստուգում է, արդյոք իրականացվում է աշխատակիցների ու հաճախորդների ջերմաչափում, առկայն պաշտպանիչ միջոցներ, աղբաման, ինչպես են դասավորված սեղանաթորները, հետևում են արդյոք սահմանված չափորոշիչներին։ Հաճախորդների ջերմաչափը Պարտադիր կրում ենք, անուն, ազգանուն եւ ինչ կան ունեն, դեռ չի հանդիպե, որ բարձր տակություն ունենան։ Այս սրճարանում կարծես ամեն ինչ նորմալ է, ստուգում են ջերմաչափման գրանցամատյանը, ամսաթվերով, ժամերով, անուն ազգանուններով, աղբամանները տեղում են, սեղաններին առկա է ալկոհոլային հիմքով ախտահանիչ։ Մետր ու կեսի հեռավորության վրա հաճախորդները նստում են, մոտիկ չենք թողնում, որ նստեն, ունենք սեղաններին լրիվ դրած ալկոգելներ, հաճախորդներից հետո մենք ախտահանում ենք եւ տարածքը եւ սեղան ատոն ամեն ինչ։ Միայն հարևան առևտրային բանկի դիմաց մարդկանց մշտական հերթն է անհանգստացնում, թե աշխատակիցներին եւ թե հաճախորդներին, բայց ՍՏՄ-ն բանկ չի ստուգում, պարզաբանում են, հարակից թեյարան են մտնում, դարձյալ ջերմաչափում են, նաեւ տեսչական մարմնի աշխատակիցներին ապան ներս հրավիրում։ Սեղանները ինչու հեռավորությունը չեք պահպանում 2.5 մետրը։ Հիմնականում դրսում են նստում հաճախորդները, դա դրսի համար է պահպանված, ու ներսը մարդիկ այդքան շատ էլ չեն լինում հյուրերը, առանց այդ է իրանք իրարից են զգուշ նստում։ Պարզվում է, այստեղ խախտում կա, կազմում են արցանագրություն, կուղարկեն պարետատուն, թեև թեյարանում դժգոհ են այս որոշումից եւ հրաժարվում են ստորագրել։ Սեղանները 1.5 մետր հեռավորությունը չի պահպանել, մոտ են իրար տրված։ Ընդհանուր առմամբ ՍՏՄ-ն մայիսին 110 մշտադիտարկում է իրականացրել Շիրակի մարզում։ 33-ի մոտ արձանագրվել է խախտում, արձանագրությունը կազմելուց հետո ուղարկվել է պարետատուն։ Պարետատան որոշման համաձայն 24 ժամով կասեցվել է տվյալ հանրային սննդի կետերի գործունեությունը։ Զուգահեռ աշխատում է աշխատանքի եւ առողջապահական տեսչական մարմինը, արդեն իսկ արձանագրված խախտումների հետքերով պարետատան որոշմամբ կասեցնելով այն օբյեկտների գործունեությունը, որտեղ չեն հետևել սահմանված չափորոշիչներին։ Այս ծաղկանոցում օրինակ ստուգումներ իրականացրել են մայիսի 29-ին, ջերմաչափման մատյան չի եղել։ Չեն ունեցել փակվող աղբաման, չի եղել ջերմաչափում ջերմաչափման մատյան, իրազեկող նյութեր, ինչպես նաև չի եղել 1 մետր գծանշումը, որը հիմա չկա, ինչպես նաև չի եղել, որ ժամի 10-ից 12-ը սպասարկում են միայն կեսաթոշակառու տարիքի մարդիկ։ Հա, այդ ժամանակ աստուգումների հիման վրա է։ Այո։ Հիմա արդեն թերություններ ինչ որ չափով վերացված են, բայց գործնեությունը կասեցվում է 24 ժամով։ Գորկու փողոցում գործող հակուստի եւ Կոշիկի խանութի գործնեությունը եւս կասեցվում է։ Ջերմաչափման մատյան չեք ունեցել, ճիշտ է, չի եղել գծանշումները։ Հիմա ունենք։ Հիմա ունենք, բայց այն ժամանակ չի եղել, բնականաբար եւ բարիտի որոշմամբ 24 ժամով կասեցվել է, որպեսզի դուք այդ խախտումները վերացնեք։ Դարձյալ դժգոհ են, որովհետեւ թերությունն ասում են վերացրել են։ Համաձայն չէ, ինչի՞ համար պիտի համաձայն լինեմ։ ԱՏՄ-ն 200-ից ավելի ստուգում է արել, 48 կասեցում է եղել 18-ն այսօր։ Գյումրիում կասեցվել են նաև խոշոր արտադրամասեր, ինչպիսին են Սաստեքսը, Լենտեքսը եւ նման գարի արտադրամասեր։ Առաջիկայում սպասվում են նոր մշտադիտարկումներ, հորդորում են հետևել պարետի ցուցումներին, օգնել կանխարգելելու նոր տիպի կորոնավիրուսի տարածումը երկրում։ Քրիստինա Մկրտչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։